Ֆակտորը զրուցել է հասարակական գործիչ Հովսեփ Խուրշուդյանի հետ. Ադրբեջանը ոչ միայն ձախողել է փոխվարչապետների հանձնաժողովի աշխատանքը, այլև Ալիևը Հայաստանից պահանջում է հրապարակել Զանգեզուրի միջանցքի բացման ժամկետը, հակառակ դեպքում սպառնում է խնդիրներ ստեղծել։ Ինչու է Կրկին Ալիևը Սադրիչ հռետորաբանությամբ հանդես գալիս։ Ալիևը դժգոհ է արևմուտքի ակտիվացումից և արևմտյան առաջարկներից, դա նշանակում է կարգավիճակի հարցի արագացում։ Այն, ինչ իրենք հույս ունեին հետաձգել անորոշ ժամանակով, այնքան ժամանակով, որ Արցախում հայ չմնա։ Իսկ իրենք այդ ընթացքում Սադրիչ գործողություններով, սպանություններով ուզում են հասնել նրան, որ այնտեղի բնակիչները, տեսնելով, որ վտանգված է իրենց կյանքը, արտագաղթեն։ Արդյունքում Արցախում մնա այնքան մարդ, որ միայն սպասարկի ռուս խաղապահներին, և այնքան մարդ, որ պետք է ռուսներին, ասելու, թե այնտեղ մարդիկ կան, պետք է պաշտպանել։ Իսկ հիմա, երբ արևմուտքն արագացնում է կարգավիճակի հետ կապված խնդիրները, ամբողջական լուծում է առաջարկում Արցախի հարցին, նշանակում է, Ալիևը հիմքեր ունի մտահոգվելու։ Նման պայմաններում Ալիևն արագացնելու խնդիր ունի այն, ինչ ուզում է ստանալ Հայաստանից՝ շանտաժով, սպառնալիքով։ Ես իհարկե չեմ հավատում, ինքը դա իրեն թույլ տա, բայց այդպիսով փորձում եմ մի քանի խնդիր լուծել, դելիմիտացիայի հարցներ ուզած ձևով լուծելու համար։ Եվ շատ վտանգավոր է, որ կյանքի չկոչվեց Եվրամիության փորձագետներին ներգրավելու հարցը փաստաթղթում։ Որ կողմը պետք է հանդգնի ասել ռուսներին, ուզում ենք դիմել եվրոպացիներին, փորձագիտական աջակցության համար։ Ինչու եք կարծում, որ Ալիևը երբեք նման ռիսկի չի դիմի, հարց է առաջանում այդ պարագայում, ինչու է շանտաժի դիմում իր հայտարարություններով։ Պախեցնելու համար, որովհետև այստեղ ռուսական ագենտուրան մի տարի է Կրեմլին գրում է, որ Հայաստանի հասարակությունը, նաև իշխանությունների մի մասն այն աստիճանեն վախեցած ևս մեկ պատերազմով, որ ամեն ինչի պատրաստ են, միայն թե Ալիևը չհարցակվի։ Դուք մի քիչ բզբզացեք, Ալիևին ասեք մի քիչ սպառնա, հայերն ու Հայաստանը ամեն ինչ կզիջեն։ 5-րդ Շարասյան ուշք ու միտքը դա է. Հայաստանի իշխանությունն ինչ որ բաներ զիջի, որ էլի ասեն, իրենք դավաճան են, մեզ դրեք իշխանություն։ Պատերազմից մոտ 1 ամիս անց հարցազրույցում Ռոբերտ Քոչարյանն է միտք արտահայտել, որ Ռուսաստանի հետ ավելի խորը ինտեգրում է անհրաժեշտ, այսինքն կան որոշակի սցենարներ ճգնաժամային պահերին Հայաստանի անկախությունը կուլ տալու։ Միանշանակ, ցավոք մեր վախերը չափել են, հուսով եմ, սխալ են չափել։ Նոյեմբերի 16-ին Հայկական բանակի ռազմական դիմադրությունը ցույց տվեց, որ եթե ինքը հրաման ունենում է, կրակում է։ Վարչապետը ճիշտ նշեց, եթե եղել է հրաման չկրակել, հարձակվող թշնամու վրա դա դավաճանություն է։ Ռազմաքաղաքական փորձագետ Արեգ Քոչինյանն էլ առադարձել է Զանգեզուրի միջանց կոչվածին, պատասխանելով հարցին, թե կարող է ճանապարհը մնալ Հայաստանի սուվերենության ներքո, սակայն մաքսակետեր չլինեն, ադրբեջանցիները որևէ մաքսային հսկողության չենթարկվեն։ Կարող է, այո, նշում է Քոչինյանը, այսինքն դա դե յուրե միջանցք չի լինի, սակայն դե ֆակտո միջանցք կլինի։ Խճանկարը հենց այսպես է հավաքվում, եթե սրա հետ էլ համադրում ենք Մոսկվայում փոխվարչապետերի տապալված հանդիպումը, սրանից հետո Ալիևի ջղաձգումները դառնում են ավելի հասկանալի։ Իսկ միջազգային ֆոնը թույլ տալիս է Ալիևին Հայաստանի նկատմամբ սանձարձակ վարքագիծ դրսևորել։ Իսկ միջազգային ֆոնն իրեն թույլ տալիս էր Հադրութում և Շուշիում էթնիկ զտում անել, ուր ապրում էր հոց հայկական բնակչություն, իսկ հիմա ոչ մի հայ չի ապրում։ Իսկ միջազգային հանրությունն իրեն թույլ տալիս էր 50 քառակուսի կիլոմետր տարածք բռնազավթել կամ մոտավորապես 100 ռազմագերի պահել Բաքվի բանտերում։ Մեր տարածաշրջանը շատ արագ ապակայունացավ և դարձավ մի տարածք, որտեղ միջազգային իրավունք, միջազգային մարդասիրական իրավունք տերմիններն իրենց տեղը զիջեցին ուժին։ Ֆակտորը զրուցել է Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանի հետ։ Նախորդ շաբաթ Ստոկհոլմում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների ծրագրված հանդիպումը տեղի չունեցավ։ Պաշտոնական Երևանը ձախողված հանդիպման պատճառների մասին շատ բան չի հայտնել։ Բաքոն որպես պատճառ բերել էր Հայաստանի խորհրդարանական պատվիրակության այցը Ստեփանակերտ։ Այդ ցուցադրական քայլը ի վնաս մեզ, թե ի վնաս իրենց է աշխատելու, աշխարհն ինչպես կարձագանքի դրան, կարող է դա դառնալ պատճառ, որ այլևս Հայաստանից Արցախ այցեր չլինեն։ Ադրբեջանի կողմից նման քայլը սպասելի էր, հանդիպումը համընկել է այցի հետ, դրա համար չեղարկել են, բայց այն, որ Ադրբեջանը ուզում է ամեն գնով կտրել Արցախի կապը և Հայաստանի և արտաքին աշխարհի հետ, պարզիցել պարզ է։ Մեզ պետք է հասկանալ, որ իրենք դիմելու են տարբեր հնարքների, տարբեր ձևերով փորձելու են խոչընդոտել Արցախի հետ արտաքին աշխարհի կապը։ Ինչու են այդպես անում։
Պաճառն ակնհայտ է։ Ցանկանում եմ, որ հայաթափվի Արցախը, չզարգանա, այստեղ որևէ ներդրում չլինի եւ այլն։ Այդպես նրանք կարող են մի օր կուլ տալ Արցախը։ Ձեր կարծիքով Ադրբեջանը կարող է հասնել իր այդ նպատակին։ Կախված է մեր աշխատանքից։ Մենք էլ պետք է համառորեն հակառակ քայլերը ձեռնարկենք եւ կարողանանք հասնել մեր նպատակներին։ Ամիսներ առաջ էր հայտարարվել Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջան, այդ թվում Արցախ այցի մասին, բայց սեպտեմբերից հետո մինչ այս պահը տեղի չի ունեցել։ Կարող ենք ասել, որ մինչ այս պահը Ադրբեջանը կարողանում է հասնել իր առաջև դրված նպատակներին։ Ժամանակը ցույց կտա։ Միայն մեկ հետաձգված այցը չի կարող չափանիշ լինել, բայց այն, որ Ադրբեջանը ըստ ամենայնի փորձելու է հասնել նրան, որ Արցախի կապը կտրի նաև միջազգային կառույցների հետ, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի եռանախագահության ներկայացուցիչները գան տարածաշրջան, միանշանակ է։ Դա անելու է, բարձրացնելով հարցը, թե ինչպիսի երթուղով պետք է այցելությունը լինի, վերջացրած տարբեր այլ տեսակի սադրանքներով, հրադադարի ռեժիմը խախտելով։ Սա Ադրբեջանի ոչն է, և մենք պետք է դրան պատրաստ լինենք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ իր ենթադրություններ ներկայացրել, որ Ադրբեջանն է խոչընդոտում, որ Մինսկի խումբը այցելի տարածաշրջան։ Ստացվում է, որ Ադրբեջանը խոչընդոտում է համանախագահության այցը ոչ միայն Ստեփանակերտ, այլ նաև Երևան։ Այո, Ադրբեջանը փորձելու է դա անել։ Ադրբեջանի նպատակը Մինսկի խմբի ձևաչափը գործընթացներից դուրս մղելն է, կամ էլ փորձում են այնպես անել, որ իրենցից կախված լինի այդ ձևաչափի գոյությունը։ Կապրիզներով, շանտաժներով եւ այլ ձևերով փորձում են ցույց տալ, որ երբ իրենք չեն ուզում, այդ խումբը չի գալիս եւ այլն։ Արդյոք համանախագահությունը լծակներ չունի Ադրբեջանի վրա ազդելու։ Չի կարող չգնալ ադրբեջանական կողմի կապրիզներին ընդառաջ։ Դա կախված է նրանից, թե ինչպիսի աշխատանք են տանում կողմերը։ Դրա համար պետք է ամեն ինչ անենք, որ նվազագույնի հասցնենք թշնամիների գործողությունները և կարողանանք հասնել մեր շահերի պաշտպանությանն ու առաջ խաղացմանը։ Արցախից այս պահին ինչ որ բան կախված է։ Իհարկե կախված է։ Արցախը մենք պետք է դիտարկենք որպես սուբյեկտ, որպես լինելիություն։ Մնացած ձևաչափերը, հանդիպումները, այցերը միասին պետք է անենք։ Մեզ մոտ ստացվում է Արցախյան հարց նորակարգում պահել։ Արցախյան հարցը, ուզած թե չուզած, լինելու է օրակարգում։ Այն շատ կարևոր աշխարհակահաղական խնդիրներից է, գլոբալ մասշտաբով։ Իհարկե, կողմերի ընկալումն ազդում է այդ ամենի վրա։ Եթե վաղը Ադրբեջանը հրաժարվի Արցախից, արդեն նոր իրավիճակ է չստեղծում։ Եթե հայ ժողովուրդն է հրաժարվում, արդեն այլ իրավիճակ է ստեղծվում։ Եթե երկուսն էլ չեն հրաժարվում, արդեն այլ հարց է։ Այսինքն, իրավիճակը կախված է կողմերի մոտեցումներից, արժե համակարգից և այլն։